Բարև ձեզ եւ բարի գալուստ Արվեստանոց նախագծային ուսումնառության ակումբի առցանց ներկայացում։ Նախագծային ուսումնառությունը այ բավակ դպրոցում ներդրվել է 2015 թվականից, իսկ Արվեստանոց ակումբը այս տարի արդեն իր 4-րդ նախագիծն է ներկայացնում։ Ղեկավար Մարի Ադամյանի գլխավորությամբ այս տարի աշխատել ենք 11 անդամից բաղկացած թիմով՝ 10 աշակերտ եւ 1 շրջանավարտ։ Արվեստանոց ակումբի թիմի առաքելությունն է արվեստի տարբեր բնագավառների միջոցով արարել հանրօգուտ նախագիծ։ Մինչ այս տարվա նախագծին անցնելը նախ հաճիճ կպատմենք արվեստանոցի նախորդ տարիների գործունեության մասին։ Նարեմ։ Արվեստանոց ակումբի իրականացրած առաջին նախագիծը ռոքապատկերումն էր, ինչպես Գոհարիկն արդեն նշեց, ակումբների անդամները 11-րդ և 12-րդ դասարաններն էին, նաև կարող են միանալ շրջանավարտները, այսինքն ամեն տարի ակումբների թիմերը փոխվում էին և ռոքապատկերում նախագծերը աշխատել է այս թիմը։ Նրանք հանդիպումներ են իրականացրել հայկական ռոք խմբերի հետ և նրանց երաժշտ ծանոթության ավելի լավ ծանոթանալով ստեղծել են 16 շապիկ նրանց ալբոմների եւ սինգլների համար։ Իսկ տարեվերջում այս շապիկների շնորհանդեսն է եղել եւ 5 ռոք խմբերի մասնակցությամբ համերգ այդ դպրոցում։ Մի կտոր Երևանը Արվեստանոց ակումբի երկրորդ նախագիծն է, որի նպատակն էր հանրության ուշադրությունը հրավիրել Երևանյան մի շարք թաքնված գեղեցիկ անկյունների վրա։ Եվ այդ նպատակով մենք սպասնելով Երևանյան փողոցներով ստեղծում էինք ճեպանկարներ։ Հետո ընդլայնելով գաղափարը որոշեցինք ստեղծել անիմացիա։ Մեր պատրաստած վարդագույն մարդուկն էլ դարձավ դրա գլխավոր հերոսը, ով զբոսնում է Երևանյան փողոցներով, այն Երևանով, որ արդեն իսկ ճեպանկարել էինք։ Իսկ անցած տարվա պրոյեկտը տեսողական պոեզիան էր։ Արվեստանոցի ակումբի անդամները, յուրաքանչյուրը ընտրելով մեկ ժամանակակից հեղինակի, վերցրեց բանաստեղծությունները և իլյուստրացիաներ նկարեց, իսկ արդյունքում ստացանք մի գիրք, որի ընդամենը 2 օրինակն է տպագրվել, սակայն crowdfunding-ի խմբի շնորհիվ հավաքվել է գումարի կեսը և մեծականակ տպագրությունը մոտակա ժամանակակցությամբ մեծաբանականությամբ կլինի։ Բարձրաց Այս տարվա նախագիծն արդեն նպատակ ուներ հանրության ուշադրությունը սևեռել Երևանի քանդակների վրա եւ ճանաչելի դարձնել նրանց հեղինակներին, եւ մենք գտնում ենք, որ սա լուրջ խնդիր է, քանի որ թե ուզ հենց մենք չենք ճանաչում շատ եւ շատ արձաններ, որոնց կողքով ամեն օր քայլում ենք, եւ հասկանալու համար խնդրի լուրջությունը մենք անցկացրել ենք թե օնլայն, թե առերես հարցումներ, եւ հիմա ձեզ ցույց կտանք փողոցում պատահական մարդկանց շրջանակում կատարված հարցման վիդեո։ Ուշադրություն դարձնում է Երևան քաղաքում առկա արձաններին։ Այո, հա, իրենի։ Երբ որ քաղաքում եմ լինում, այո։ Եթե տեսնում եմ, լավ Բավականին բարձր, որ ճիշտ ասեմ, քանի որ ընդհանրապես իմ կարծիքով այս ամեն ինչը մշակույթի մաս է, էլի։ Պատմությունը լավ է, դեպքերին են անցնում։ Ես դեռ եւ դաժե 5 արձանները քանդում եմ։ Օրինակ Լենինի արձանը պատմություն է։ Լյուդովիկների արձանը հիա Փարիզում մնացել, դա քանդ է, ինչ է մարդու պայծը։ Ընդհանրապես ինչքան էլ արվեստ դիլի քաղաքի կենտրոնում, այնքան շատ ավելի արժեքավոր է։ Կարող եք առանձնացնել արձաններ, որոնք դեք մոտ ասոցացվում են Երևան քաղաքի հետ։ Խամարտիկ արձան։ Դե հիմնականում ես Ալեքսանդր Թամանյանի արձան է, որովհետև ինքն է ոնց նախագծել, այդ նորմալ է։ Գահի արձանը։ Հաճելի։
Սահակյան, Թումանյան, Սիրյայան, Բաբաջանյան, Իսահակյան, Նալբանդյան, Լիվայեդը, Վարդամ Ամիկոնյան, Սասունցի Դավիթ, Հայտնահապետ, ում վաստողեցի, Արմեն Տիգրանյան, Թամանյանի Աղջանը, Արման Բաբաջանյանի և Վարդամ Ամիկոնյանը. Իսկ ձեր ուղակի մասնակցությունը ապահովելու համար մենք պատրաստել ենք փոքրիկ հարցախաղ երևանյան քանդակների և դրանց հեղինակների վերաբերյալ։ Խաղին մասնակցելու համար պետք է այցելեք kahoot.it հղմամբ, հիմա կտեսնեք էկրանին, ապա հավաքեք այստեղ նշված պինը, գրեք ձեր անունը և արդեն կմիանաք խաղին։ Դե ինչ կարող եք արդեն միանալ, և գուցե շատերդ խաղից օգտվելու ձևը գիտեք, բայց ես կբացատրեմ, թե ինչպես է ընթանալու խաղը։ Հարցը բացվելու է միայն իմ էկրանին, ունենալու է մի քանի տարբերակ, որից միայն մեկն է ճիշտ, մի դեպքում էլ երկուսը։ Պատասխանները նույնպես բացվելու են միայն իմ էկրանին։ Դուք կարդալու եք իմ էկրանից, ապա ձեր սարքից նշելու եք ճիշտ պատասխանին համապատասխանող տարբերանշանը։ Դե ինչ, միանանք և ընթացքում ավելի պարզ կլինի։ Շատ լավ, երևի արդեն սկսենք, ընթացքում դուք կարող եք միանալ։ Նշեք Կոմիտաս քանդակի հեղինակին, տարբերակներն են Դերենիկ Դանիելյան, Ռիփսիմե Սիմոնյան, Արա Հարությունյան, Երվանդ Քոչար։ Հարցին պատասխանելու համար ունեք 30 վայրկյան, որի լրանալուց հետո հարցը փոխվում է։ Որտեղ է գտնվում Ֆերնանդո Բոտերոյի կատու արձանը։ Տարբերակներ. Օպերա, Կարապիլիջ, Օղակաձև այգի, Կասկադ։ Շատ լավ։ Ով է Մելանխոլիա քանդակի հեղինակը։ Տարբերակներ. Երվանդ Քոչար, Ղուկաս Չուբարյան, Դավիթ Երևանցի և Ստեփան Թարյան։ Կարծում եմ ոճը բավականաչափ ծանոթ է։
նշված կետերից որն է ցույց տալիս Հովհաննես Բեջանյանի ջրավաճառ տղան քանդակի գտնվելու վայրը։ Տարբերակներ. Երևանի 2008-800 ամյակի այգի, անգլիական այգի, Շահումյանի հրապարակ։ Նշվածներից որն է Ռուզան Քյուրքչյանի տվյալ քանդակի անվանումը։ Ով է Վիլյամ Սարոյան քանդակի հեղինակը։ Տարբերակներ. Խաչատուր Իսկանդարյան, Արա Շիրազ, Դավիթ Երևանցի, Նիկողայոս Նիկողոսյան։ Դավիթ Երևանցի, նշվածներից որ երկու հուշարձանն է խորհրդանշում Երևանի և Իտալիայի Կարարա քաղաքների բարեկամությունը, քույր քաղաքներ լինելը, այստեղ պետք է երկու տարբերակ նշեք։ Նշված կետերից որն է ցույց տալիս Ստեփան Թարյանի Սպասում քանդակի գտնվելու վայրը։ Տարբերակներ. Հանրապետություն Բուզան փողոցներին հարակից զբոսայգի, Զայատնովա Խանջյան փողոցներին հարակից տարածք, Օղակաձև զբոսայգի։ Պատասխանը Օղակաձև զբոսայգին էր, մենք նույնպես շատ դժվարությամբ գտանք, քանի որ ծառերը խանգարում էին այդ գեղեցիկ քանդակին աչքի ընկնել։ Նշեք Գարեգին Նշտեք քանդակի հեղինակին։ Նշված հեղինակներից ում քանդակներն են աչքի ընկնում չափազանցված ծավալներով և անհամաչափություններով։ Տարբերակներ. Պիտեր Վոյտուկ, Դավիթ Բեջանյան, Երվանդ Քոչար, Ֆերնանդո Բոտերո։
Նշվածներից որն է Սարգիս Բաղդասարյանի տվյալ քանդակի անվանումը։ Թախից, մեղեդի, երաժիշտը, կինը։ Նաև հետաքրքիր է, թե ինչպես են քանդակագործները յուրահատուկ, յուրօրինակ անվանումներ ընտրում իրենց քանդակների համար։ Ով է Արմեն Տիգրանյան քանդակի հեղինակը։ Տարբերակներ. Սարգիս Բաղդասարյան, Գագիկ Ստեփանյան, Արտաշես Հովսեփյան, Սերգեյ Մերկուրով։ Նշված կետերից որն է ցույց տալիս Դերենիկ Դանիելյանի Մարալ քանդակի գտնվելու վայրը։ Օպերային կից տարածք, Մեստրոպ Մաշտոց պողոտային և Մոսկովյան փողոցին հարակից տարածք, Մարտիրո Սարյանի անվան պուրակ։ Այո, այո, օպերային կից տարածքում այսպես փոքրիկ Մարալ քանդակն է եւ ես օրինակ ես մեր նախագծի շրջանակներում եմ իմացել այդ քանդակի մասին։ Եվ վերջին հարցը. Ով է դրել հայ պրոֆեսիոնալ քանդակագործության հիմքը, բացելով քանդակագործության բաժին Երևանյան գեղարվեստական տեխնիկումում։ Տարբերակներ. Արա Հարությունյանը, Ուգաշ Չուբարյանը, Դավիթ Երևանցին եւ Արա Սարգսյանը։ Դե ինչ, այսքանն էինք նախատեսել խաղի համար, շնորհակալություն մասնակցության համար, հուսով ենք որոշակիորեն օգտակար էր։ Իսկ հիմա կներկայացնենք, թե խնդրին ինչպիսի լուծում գտանք եւ ինչպես իրականացրեցինք այն։ Շնորհակալություն։ Շնորհակալություն Արփի։ Իմի վերելով խմբի գաղափարները որոշեցինք խնդրին տալ ինտերակտիվ ժամանակակից ու ռացիոնալ լուծում՝ միավորելով արվեստն ու թվային տեխնոլոգիաները միաժամանակ միևնույն հարթակում։ Գաղափարներ ստեղծել կայք, որտեղ թվային քարտեզի միջոցով հասանելի կլինեին Երևանյան քանդակները ու իրենց հեղինակների մասին որոշակի ինֆորմացիա։ Առավել հատկանշական է այն, որ գործերը ներկայացված են ոչ թե պատահական լուսանկարներով, այլ խմբի անդամների կողմից իրականացված ճեպանկարներով, որոնց մեծամասնությունն արվել են անմիջապես տեղում, քանդակը խորապես ուսումնասիրելով, նրբությունները նկատելով ու վերարտադրելով թղթի վրա։ Նախագիծն անվանեցին Քաղաքանդակ, այն միաժամանակ հայերին ու զբոսաշրջիկներին հասանելի դարձնելու համար ստեղծեցինք նաև ռուսերեն ու անգլերեն տարբերակները ու կայքի ռուսերեն ու անգլերեն տարբերակներին տվեցինք համապատասխանաբար Gore Sculptor եւ City Sculpt անվանումները։ Կայքը ստեղծել ենք տեխնոշարժ նախագիծը ներկայացնող թիմի անդամների՝ Հայկ Հովանիսյանի, Սերոժ Արզումանյանի, Հայկ Խաչատրյանի եւ իրենց ղեկավար Ալեքսանդր Մելիքյանի անվերապահ աջակցության շնորհիվ, ինչի համար իրենց շատ շնորհակալ ենք հնարավորինս մատչելի ու գեղեցիկ կայք ձևավորելու համար։ Առայժմ առաջարկում ենք ծանոթանալ նախագծի իրականացման ընթացքին, այնուհետև փոքրիկ զբոսաշրջություն իրականացնել քաղաքանդակով մեր ստեղծած կայքով։
Մի փոքր ձեզ պատմեմ ընթացքի մասին։ Մինչ կարանտինը մենք որքան հնարավոր է փորձում ենք մեր դասերը անցկացնել դրսում։ Մենք շրջում էինք Երևանում, հիմնականում կենտրոնում, եւ հենց տեղում վերցնում էինք քանդակների սքեչերը տարբեր անկյուններից։ Ընտրում էինք հնարավորինս այն անհայտ քանդակներ եւ թե որը ով որ քանդակներ սքեչելու, ընտրում էինք ըստ ցանկությամբ ու ավելի հոգեհարազատ էր այդ քանդակը, այսինքն չկար պարտավորվածություն։ Այնուհետև այդ քանդակները հնարավորություն էինք ունենում մշակել տանը կամ հենց դպրոցում։ Մեր աշխատանքի մյուս մասն էր կազմում հանդիպումները, քանի որ մեր աշխատանքի մեջ մտնում էր ոչ միայն քանդակների, այլ նաև քանդակագործների հանրաճանաչությունը, մենք հաստատեցինք նրան շարանգների հետ, սակայն կարողացանք հաստատել կապ միայն Դերենիկ Դանիելյանի Թորան և Թերեզա Միրզոյանի աղջիկա հետ։ Նրանք մեզ պատմեցին նրանց կյանքի մասին, թե ինչպես էին ստեղծագործել, ինչ պայմաններում, և մեզ բավականին շատ ինֆորմացիա տվեցին, որոնք մենք հետագայում օգտագործեցինք կայքը ստեղծելու ընթացքում։ Հավանաբար, ինչպես տեղյակ եք, գարնան կեսերից Երևանում կորոնավիրուսի տարածման պատճառով ստացվեց արտակարգ դրություն, կարանտին, և մենք չենք կարող շարունակել այնպես, ինչպես պլանավորած էր։ Այսինքն մենք վերաբաշխեցինք մեր աշխատանքը և արդեն չկարողանալով դուրս գալ և տեղում ճապանկարել արձանները, այնքան ինչքան ունեինք, աշակերտները սկսեցին տանը մշակել, իսկ որոշ քանդակները արդեն լուսանկարներից տեսնելով աշխատեցին վրան, ապա աշխատանքը բաշխված երկու մասի, թիմի մի մասը աշխատում էր արդեն պատրաստի ճապանկարների սկաների թվայնացման վրա, որպեսզի նրանք տեսք էին բերվում և տեղադրվում կայքում անմիջապես, մյուս մասը աշխատում էր քանդակագործների մասին տեքստերի վրա, ինչպես հայերեն, ռուսերեն և անգլերեն։ Իսկ ամբողջ թիմը ամբողջ ընթացքում բարբերաբար հանդիպումներ կատարում տեխնոշարժ ակումբի հետ, հենց բուն կայքի վրա աշխատանքը վարելու համար։ Շնորհակալություն Հայկ, հիմա մենք ցույց կտանք ձեզ Քարտեզը։ Ուրեմն Քարտեզին կարող եք միանալ ցիցիստապ getaipskul.am գրելով, եւ միանգամից ձեզ կբացվի այս քարտեզը։ Քարտեզի վրա կան այսպիսի փոքրիկ նշաններ, կարող եք նաեւ մեծացնել այստեղով, հեռախոսի վրա էլ լավ բացում նաեւ։ Այդ նշաններին սեղմելուց կարող ենք նաեւ տեսնել քանդակի անվանումը, քանդակագործի անազգանունը, նրա մասին տեղեկություն, ու կարող եք տեսնել նաև մեր կատարած ճեպանկարները։ Կան նաև քանդակներ, որ ունեն մեկ նկար, կան նաև, որ ունեն երկու նկար։ Եթե ուզում եք թերթել, կարող եք մեծացնել ու տարբեր նկարներ կարող եք տեսնել այդպես։ Բացի այդ, մեր կայքը նաև եռալեզու է, նույնը տեքստերը մենք դուք կարող եք տեսնել նաև ռուսերենով և անգլերենով։ Այս քարտեզն է ռուսերեն, անգլերեն։ Այսպիսի տարբեր նկարներ կան, կարող եք շրջել քաղաքով, բացել, նայել, մի քանի դեպս շատ քանդակներ կարող եք գտնել, որոնք նույնիսկ չեք էլ նկատել։ Շնորհակալություն, ես էլ շարունակեմ ես ուի խոսքը։ Մեր կայքում քարտեզից բացի աջ վերևի անկյունում կարող ենք տեսնել մեր մասին կոճակը,
որի վրա սեղմելուց հետո հայտնվում ենք այս էջում եւ որտեղ կա մեր ընդհանուր թիմի նկարը եւ նաեւ փոքրիկ տեքստ, թե ով ենք մենք եւ ինչով ենք զբաղվում։ Մի քիչ ներքև իջնելուց հետո կարող ենք տեսնել մեր նախկին նախագծերը, որոնք հաջողությամբ ավարտին ենք հասցել, որոնց մասին խոսեցինք արդեն սկզբում։ Օրինակ առաջինը ռոկապատկերումը, որ սեղմենք այս նկարի վրա, կբացվի փոքրիկ տեսանյութ, որը կպատմի հենց ռոկապատկերում նախագծի մասին, նույնը մի կտոր Երևանը, որի արդյունքը կարող ենք տեսնել էլի վրան սեղմելուց հետո։ Տեսողական պոեզիան, որը արդյունք արդեն գրքի տեսքով էր, մեր թիմի նկարն է, մեր բանաստեղծների հետ։ Եվ իհարկե չորրորդը մեր այս տարվա նախագիծը, որը քաղաքական դակ նախագիծը, որի վրա սեղմելուց կարող ենք հայտնվել մեր քարտեզի էջում։ Ուզում եմ նաև այս մասը հստակնել, որ այս իկոնքան, որ տեսնում ենք, դա հայտնի քանդակ սկավառականետի քանդակն է, որը մեր թիմի անդամներից մեկն է Photoshop-ով պատրաստել, Հայկը, շնորհակալություն։ Եվ նաև մի քիչ ներքև իջնելուց կարող ենք տեսնել մեզ հետ բաժինը։ Այստեղ գրում եք ձեր անուն, ազգանունը, էլեկտրոնային փոստի հասցեն, եւ ներքևում թողնում եք ձեր հաղորդագրությունը, որը կարող է լինել որևէ առաջարկություն կամ հետադաշտ կամ։ Այնուհետեւ սեղմում եք ուղարկել, եւ դրանից հետո նամակը հասնում է մեր հասցեին։ Վերև բարձանալով այս աճ անկյունում կա քաղաքանդակ նշանը, որի վրա սեղմելով մենք նորից հայտնվում ենք մեր քարտեզի էջում։ Եվ երևի այս կանա, իմ կարծիքով քարտեզը ամենապարզ ձևով է պատրաստված, որպեսզի յուրաքանչյուրը կարողանա նրանից օգտվել։ Շնորհակալություն թիմակիցներիս։ Հիմնական նկարագիրը ծրագրի ներկայացումը այսքանն էր։ Եթե ունեք հարցեր կապված գործունեության, ծրագրի նախագծի կայքի հետ կապված, դրանք կարող եք թողնել Facebook-յան մեկնաբանություններում։ Արգելի թիմակիցներ, հարց ունենք, ինչ բացահայտեցինք քաղաքանդակ ծրագրի շրջանակներում։ Ո՞վ կպատասխանի։ Ես փորձեմ։ Բարև ձեզ, ես Էլենն եմ, ես մինչ այս ծրագիրը գիտեի կոնկրետ քանակի արձաններ եւ շատ քիչ քանակությամբ հեղինակների եւ նրանց աշխատանքներ։ Այս քաղաքանդակ ծրագրի ընթացքում եւ արդեն հիմա քայլելով փողոցով գիտեմ, թե այդ արձանը ու արձանը ինչի այդտեղ կանգնած, ինչ դեպքեր են դրան հաջորդել եւ ընդհանրապես հասկանաս, թե ինչ ես ինքս հասկացա, որ մեր շրջապատում կային բնութային մեծ արժեքներ, որոնց մասին ես անգամ տեղեկություն չունեի եւ չնկատում։ Կարող եք գնալ սրճարանում
կարող եք նայ սրճարան, բայց չնկատեի, որ պատուհանի կողքը կա մի աշխարհի կարծեմ։ Այսքանը։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Հաջորդ հարցը այսպիսինն է. Ինչի վրա ենք աշխատելու մյուս տարի եւ արդյոք շարունակական կլինի այս քաղաքանդակ նախագիծը։ Փորձեմ ես պատասխանել։ Նախագծային ուսումնառության շրջանակում IB-ի աշակերտներն ամեն տարի նոր նախագիծ են իրականացնում, այսինքն յուրաքանչյուր սերունդ ունի հնարավորություն ընտրելու, թե ինչ նախագծի շրջանակում կգտնի իր հետաքրքրությունը, իր ուրույն հետաքրքրությունը, սակայն մյուս տարվա վերաբերյալ դեռ ստույգ պլաններ չկան, սակայն քաղաքանդակը կարծում ենք այնպիսի նախագիծ է, որ կարող ենք հարստացնել, կարող ենք ընդլայնել, ապագայում տեսնում ենք նման քայլեր։ Այսքանը։ Շնորհակալություն։ Հաջորդ հարցը. Ունեիք արդյոք փորձ դրսում ճեպանկարելու եւ ինչքանով դժվար էր այդ գործընթացը։ Փորձեմ ես պատասխանել այս հարցին։ Ասեմ, որ փորձ չունեի ու փոքրինչ մարտահրավերային էր անմիջապես տեղում աշխատելը Երևանյան Երուսեղի մեջ, հատկապես որ ես դանդաղ եմ աշխատում, սակայն աստիճանաբար սկսեցի հմտանալ այդ գործում ու ընթացքն էլ բավականաչափ հաճելի էր ու հետաքրքիր մանավանդ ընկերների հետ, ու անկեղծ ասած կարոտել եմ այդ ընթացքը, բայց ցավոք արտակարգ դրության պայմաններում չկարողացանք լավ եղանակային պայմաններում դուրս գալ եւ ճապանակարել հենց դրսում։ Մի բան հավելեմ արփի ասածին, երբ մենք աշխատում ենք, ճապանակարում ենք դրսում, երբ մեր խումբը հավաքվում էր ինչ որ արձանի շուրջ, մարդիկ, մենք դրանով նույնպես նպաստում ենք մեր նախագծի գլխավոր նպատակին, այսինքն արձանը եւ հեղինակին ավելի ճանաչելի դարձնել, երբ մարդիկ անցնում են եւ տեսնում են, որ ինչ որ մի խումբ երեխաներ նստած նկարել արձան, մի բոլորը չգիտեմ ինչու, ճիշտ գիտեմ ինչու, բայց սկսում են ուշադրություն դարձնել եւ դրանով այդ հետաքրքրության շրջանակը գնալով մեծանում էր։ Շնորհակալություն։ Շնորհակալություն Էլեն։ Դժվար է արդյոք ստեղծագործական աշխատանքը կատարել թիմով։ Ես պատասխանեմ։ Ինձ թվում է, հա, առհասարակ ես կարծում եմ, որ շատ ճիշտ հարց է իրականում, շատ տեղին հարց է, որովհետև նման պարագայում ստեղծագործական այս մթնոլորտում յուրաքանչյուրն ունի իր կարծիքը, յուրաքանչյուրն ունի իր մոտեցումը հարցին, նկարին, յուրաքանչյուրն իր ճաշակն ունի, բայց բարեբախտաբար այնպիսի թիմ ենք ձևավորել, այնպիսի լայնախոհ իրար կարծիքը հաշվի առող թիմ եք ձևավորել, որ աշխատելը առանձնապես որևէ բարդություն չի ներկայացրել իրենից։ Ամբողջ ընթացքը անցել է շատ հարթ, շատ մտերիմ, ջերմ մթնոլորտում, ինչի արդյունքում էլ մենք այսօր ունենք շատ հաջող նախագիծ, կարծում եմ։ Եվ երևի վերջին հարցը, ինչպես է այս նախագիծը կապվում զբոսաշրջիկների հետ։ Ես փորձեմ։ Մեր կայքը քանզի եռալեզու է, հնարավորինս շատ զբոսաշրջիկներ կարող են Հայաստան ավելի կոնկրետ Երևանի կենտրոնում լինեն, օգտվել մեր կայքից եւ օրինակ վերցնեմ ինձ, օրինակ եթե ես գնամ ուրիշ երկիր, բնականաբար ինձ կհետաքրքրի, թե փողոցում ինչ արձաններ են ինձ հանդիպում եւ կուզեմ ավելի շատ ինֆորմացիա իմանամ, եւ հենց իմ օրինակով ես կօգտվեի նմանատիպ ծրագրից այլ երկրում, եւ իմ կարծիքով մարդիկ, ովքեր հետաքրքրվում են արվեստով, մշակույթով եւ տվյալ երկրի թեկուզ պատմությամբ, նրանք կարողանան հեշտությամբ օգտվել, քանզի համ թե մեր կայքն է բավականին հեշտ, նաև ինչպես արդեն նշեցի, եռալեզու է եւ հնարավորինս շատ լեզուների
հնարավորություն է տալիս։ Շնորհակալություն։ Դե հավելելու բան ունեք։ Շնորհակալություն։ Եվս մեկ հարց ունենք մենք։ Նախատեսում եք այս նախագիծը Հայաստանի այլ քաղաքների համար իրականացնել։ Նմանատիպ պլան չենք ունեցել նախագիծ։ Լիլի, ասացիք։ Ահա, իրոք, ինչպես արդյոք նշեց, նմանատիպ ծրագիր չենք ունեցել, որովհետև տեղափոխելու խնդիր կա, այսինքն էսքիզները անելու համար պիտի շարժվենք տարբեր քաղաքներով։ Հիմնական միտքը, եթե շարունակություն ունենա մեր նախագիծը, ավելի շատ կծավալվենք Երևանի այլ տարածաշրջաններում, որը տեղաշարժվելու առումով ավելի հեշտ լինի մեր թիմի համար։ Թե ինչ հարցերը երևի թե այսքանն էին, կուզենամ հավելել, որ տեսողական պոեզիա գրքի տպագրություն իրականացնելու գործընթացին կարող եք օգնել անցնելով հղմամբ, որը մեկնաբանություններում նշված է։ Դե ինչ իսկ այսքանն էր նախատեսել արվեստանոց ակումբը այս տարվա համար։ Հուսով ենք, որ քաղաքանդակ կայքը օգտակար կլինի եւ կգրավի շատ երևանցիների ու իհարկե նաեւ զբոսաշրջիկների։ Շնորհակալություն։